Շնորհակալ եմ։ Պահվող անձանց հետ կապված մենք ամենօրյա աշխատանք ենք իրականացնում եւ բնականաբար ամեն օր մաքսիմալ ջանք ենք գործադրում, որպեսզի ունենանք կոնկրետ արդյունքներ։ Իմ մոտեցումն այն է, քանի դեռ այդ արդյունքները չկան, դրանց մասին չեմ հայտարարում, եւ երբ որ կլինի, կլինի նաեւ հայտարարություն։ Ինչ վերաբերում է Եգիպտոսի այցին, իհարկե միջոցառումը աննախադեպ էր եւ ես շնորհակալություն եմ հայտնել Միացյալ Նահանգների նախագահին եւ Եգիպտոսի նախագահին հրավերի համար, մեծ պատիվ էր ինձ համար ներկա գտնվել այդ գագաթնաժողովին, մնացածն էլ ըստ էության տեսել եք լրացուցիչ։ Ադրբեջանի նախագահի հետ շփումները կրում են պարբերական բնույթ, դրանից առաջ մենք Դուշանբեում էլ ենք տեսնվել, դրանից առաջ Կոպենհագենում Եվրոպական քաղաքական համայնքի գագաթաժողովի շրջանակում, այսինքն որտեղ մենք ներկա ենք լինում, մանավանդ օգոստոսի 8-ի հաստատված խաղաղությունից հետո այդ շփումները կրում են պարբերական բնույթ, էլի այդ շփումների արդյունքների մասին հայտարարություններ լինում են, այսինքն քանի դեռ որևէ կոնկրետ նախ հարկային փոփոխություններ։